Հանուն հոր, Եվորդու և Սուրբ Հոգու, ամեն։ Սիրելի քույրեր եղբայրներ, երեկ մեր մայր եկեղեցին տոնում էր Թադեոս Առաքյալի տոնը։ Երեկ հատուկ խնդրեցի մեր սիրելի Ռաֆիկ եղբայրը Թադեոս Առաքյալի գերեզմանը, որ հիմա Թադեի վանքն է Պարսկաստանում, նկար ուղարկեց տեսա, հետո տեսա ինտերնետում տարբեր տեսակի նկարներ կան։ Այսօր ես ուզում եմ, որ սիրելի քույրեր եղբայրներ, մենք խոսենք մեր Թադեոս Առաքյալի, այն Առաքյալի, որ առաջին եկավ Հայաստան։ Գիտեք, երբ որ մենք պատմություն չունենանք, երբ որ մի մարդ չունենա պատմություն, երբ որ այդ մարդը արմատից կտրվում, ինքը հեշտ կչորանա։ Ինչի է եկեղեցին ժամանակ առ ժամանակ այս տոները դրել մեր համար սիրելիներ։ Եվ ինչու ենք միշտ հիշում այդ առաքյալներին և բոլոր են սրբերին, ովքեր նահատակվեցին, ովքեր հավատքի համար այդ կյանքը դրեցին։ Առաջի և ամենապարզ պատճառներից մեկը սա է, մեզ օրինակ լինելով սիրելիներ, որպեսզի մենք ինչ ժամանակների մեջ էլ ապրենք, չասենք դե իմ ժամանակ դժվար է, ես չպահեցի այդ հավատքը, ոչ։ Ամեն ժամանակ իր դժվարություններ ունի և այդ ժամանակների մեջ Աստծո այս ծառաները այդ հավատքը պահեցին, ապրեցին և փոխանցեցին մեզ։ Եվ սա լավ օրինակ է մեզանից յուրաքանչյուրի համար, որ այսօր մենք էլ, սիրելի քույրեր եղբայրներ, մենք էլ մեր կյանքերին անդրադարձ անելով իմանանք, թե ում հետնորդներն ենք, ինչ ձևով ավետարանը պահվեց, ապրվեց և փոխանցվեց մեզ, որ այսօր մենք մատների արանքով չնայենք այս բանին, այս սուրբ գործը, այս պարտականությունը, այս շնորը, այս ավետիսը Աստծո շնորով եկավ հասավ մեզ, որ այսօր հերթը մերն է, մենք էլ կարողանանք առաքյալների հետնորդները լինենք, սիրելիներ։ Եվ այսօր ճիշտ ասած ընթերցումներ ենք անելու շատ, քարոզը շատ կարճ է լինելու, բայց ընթերցում ենք անելու, այս ընթերցումն էլ է քարոզ, եւ ուզում եմ ընթերցել մի գրքից Թադեոս Առաքյալի պատմությունը, այսօր երևի թե շատերիս կանգնենք, հարցնենք կամ դպրոցականների ասենք, երկու առաքյալ եկել են Հայաստան քարոզել են, այո, Թադեոսն ու Բարդեղումիոսը, իսկ ասեք ինչ ձևով են եկել, ոնց են եկել, ինչ են արել, ոնց են քարոզել, երևի շատ քչերը կկարողանան այս պատմությունը իմանան։ Դրա համար կարդալու եմ մեր եկեղեցու վարդապետներից մեկի գրվածքը, որը աշակերտ է եղել Զարեհ Ազնավուրյանի, հա, ուրեմն հետաքրքիր պատմություն է ասում։ Երբ խոսում ենք հայաստանյաց եկեղեցու ծագման և հիմնադրման մասին, նրա նայվածքը անմիջապես գնում և կենտրոնանում է Քրիստոսի աշակերտներից երկուսի, Թադեոսի և Բարդուղմիոսի վրա։ Բոլորս էլ գիտենք, որ Քրիստոսի 12 աշակերտներից մեկը, Թադեոս Առաքյալը, իր քարոշչական առաքելությունը կատարեց, նահատակվեց և սրբացավ պատմական Հայաստանի հողի վրա։ Արդ Թադեոսը ինչպես եկավ Հայաստան և ինչպես պայմաններում, ինչպիսի պայմաններում կատարեց իր քարոշչությունը։ Պատմությունից իմանում ենք, որ Աբգար թագավորը Պարթևստանից վերադարձին ծանրորեն հիվանդանում է։ Հիշում եք բոլորը, չէ, որ Քրիստոսի ժամանակ Աբգար թագավորը կար, որը արդեն այդ ժամանակվանից ընդունում էր Հիսուսին։ Իր վրա ծանրացած հիվանդության փարատելու և մաքրելու համար հատուկ դեսպաններ է ուղարկում Սիրիայի հռոմեական կուսակալին։ Դեսպանները իրենց պաշտոնը կատարելիս այցելում են Երուսաղեմ ճիշտ Քրիստոսի հրաշագործությունների օրերին և մոտիկից ականատես և ականջալուր են դառնում կատարված աստվածային նշաններին։ Վերադարձին պատմում են Աբգար թագավորին այն, ինչ որ տեսել էին։ Թագավորը հույսը և հավատքը կապած Քրիստոսին, որովհետև ծանր հիվանդ էր, դեսպաններ է ուղարկում Երուսաղեմ Քրիստոսից բժշկություն խնդրելու։ Քրիստոս խոստանում է, որովհետև մոտ էր իր ձերբակալումը, համբարձումից անմիջապես հետո աշակերտներից մեկին ուղարկել Հայաստան, թագավորին բժշկության համար և ապա այնտեղ քարոզելու նոր վարդապետությունը։ Սա ավանդական պատմությունն է, որը քաղված է եկեղեցական հայրերի
ներկա դրվագներից, նաև վարք սրբոցից, ուր ամփոփված են մեր եկեղեցու գրեթե բոլոր նահատակ սրբերի վարքը։ Նախքան ավանդական պատմությունը շարունակելը, հարկ է միջանկյալ երկու բան ասել։ Առաջինը, քրիստոնեական կրոնի առաջին քարոշչությունը կատարվեց ճիշտ Քրիստոսի համբարձումից հետո, երբ 12 աշակերտները մյուս 72 աշակերտների հետ միասին վիճակագրության ձևը գործածելով ցրվեցին աշխարհի զանազան անկյունները, իրենց հետ ունենալով վեցական գործակից աշակերտ, 72-ի հետ ցրվել են ամբողջ աշխարհով։ Ուրեմն, Թադեոս առաքյալը ընկել էր իր եղբոր Թովմասի խմբում, և Թովմասը, հիշելով Քրիստոսի խոստումը Աբգար թագավորին, իր եղբորը Թադեոսին ուղարկում է այնտեղ կատարելու բժշկությունը։ Երկրորդ կարևոր բանը, երբ Քրիստոսը Աբգար թագավորի դեսպաններին խոստանում է ուղարկել իր աշակերտներից մեկին, ասում է նաև, որ այդ առաքյալը այնտեղ պիտի քարոզի նաև Աստծո խոսքը, այնտեղը Հայաստանն էր, իսկ աշակերտը Թադեոսը, ուրեմն ըստ աստվածային նախախնամության, սկզբից դեռ շատ երկար ժամանակներ առաջ Աստված կանխատեսել էր փրկություն տալ Հայաստան աշխարհում անկրոն և քարացած հավատալիքների ու մտայնությամբ ապրող ժողովրդին, նրանք շնորելով լույսն առաջին, լույս և մեծագույն լույսը։ Հիշում եք, ավետարանն էլ կարդալուց Մաթեոսի ավետարան ասում է, մի քանի հեթանոսներ էլ էին եկել տիրոջ մոտ, չէ՞։ Էսի հենց եկեղեցու հայրերն էլ նշում են, որ Աբգարի կողմից ուղարկված դեսպաններն էին, որ եկել էին Հիսուսի մոտ և խնդրում էին, որ Հիսուսը գա բժշկելու։ Երբ քննական լուրջ մոտեցումով արծարծենք նյութը, կտեսնենք մի քանի պատմական փաստեր, որոնք ամենայն հստակությամբ և ճշգրտությամբ տալիս են Թադեոս առաքյալի Հայաստանի կատարած ճամփորդության և առաքելության գրեթե բոլոր նախապատրաստական հանգրվանները։ Եկեղեցական հայրերը Հերոնիմոսը Թադեոս առաքյալին կոչում է Եռանունով, երեք անուն ունեցող միակ առաքյալն է, ուրեմն, որը նշանակում է մի մարդ երեք անուններ ունեցող։ Մարկոս ավետարանիչը նրան կոչում է Թադեոս, Մաթեոսը կոչում է նրան Ղեբեոս, կամ մականվեց նաև Թադեոս, իսկ Ղուկասը և գործ առաքելոցի մեջ կոչվում է Հուդայի եղբայր, Հուդայի եղբայր Հակոբոսի, երեք անուն ունեցող առաքյալ։ Եվ այստեղ հիշում ենք, որ Աբգարը նամակ էր չէ գրում Հիսուսին, և տեսնում ենք, որ Թադեոս առաքյալը գալիս է Հայաստան։ Աբգար թագավորը Քրիստոսի օրերին իշխում էր հայերի և ասորիների միջագետքի վրա, և ամբողջ միջագետքը գտնվում էր հայ արշակունի թագավորների ձեռքը։ Թադեոսը նախ հասնում է Եդեսիա կամ Ուրֆա և իջնում Տուբիա հայ Բագրատունի նախարարի տունը, և անմիջապես սկսում բժշկություններ անել։ Այս Բագրատունիները հրեաներն էին այդ ժամանակ, Հայաստան եկած հրեաներ կային, և Թադեոս առաքյալը, երբ որ աշխարհով մեկ ծրվում են առաքյալները, գալիս են այնտեղ, որտեղ հրեական համայնքներ կային, ճիշտ Հայաստանում էլ հրեական համայնքներ կային, և առաջինը Թադեոս առաքյալը գալիս այդ համայնքի մեջ, և սկսում է ինչ անել, բժշկումներ կատարել, ինչ ա տեղի ունենում։ Աբգարը, լսելով այս մասին, որ իր մոտ է հրավիրում նրան, և բժշկություն է խնդրում, ամբողջ պալատը ու պալատականները քրիստոնյա են մկրտվում, և Թադեոսի առաջի գործը դառնում է թագավորի կարգադրությամբ քանդել հեթանոսական կուրքերը, մեհյանները և չաստվածների պաշտանմունքի վայրերը, և քարոզում են դառնալ լույս աստվածագիտության։ Կարգում է քահանաներ, եկեղեցական պաշտոններ և քաղաքի առաջնորդության համար եպիսկոպոս է ձեռնադրում Անդրե կերպասագործը, որը ասվում է, թե Բագրատունի էր։ Ուրեմն, տեսեք, Աբգար թագավորի օրոք մենք քահանաներ ունեինք, արդեն ձեռնադրված հոգևորականներ կային, քրիստոնեական լույսը արդեն տարածվում էր, սիրելիներ։ Ապա անցնում է Թադեոս առաքյալը, ուրեմն անցնում է Հայաստանի ներքին գավառները, իր հետ ունենալով մի հրովարտակ
աբգարի ստորագրությամբ, ուղված իր քերու որդուն, սանատրուկին, որը իշխում էր Արտաս գավառի Շավարշան քաղաքում, իբրև իշխան արքունի զորքերի և փոխանոր թագավորի, սանատրուկը թագավորական իղձեր ուներ։ Նայեք հլը, մեր պատմությունը, միշտ, տես ձգտումը, պաշտոնի ձգտումը, որտեղից է գալիս, թագավոր դառնալու ասում է իղձեր ուներ, և մյուս դիցապաշտ նախարարների աշկին հաճելի պիտի չլիներ քրիստոնյա դառնալը, դրա համար առերես ընդունում է Թադեոսին, առանց շատ հնարավորություններ տալու։ Ձևական ասում է, հա, արի, ինչ ես անում, քարոզի խոսա գնա, ձևական, սրտանց չի ընդունում։ Թադեոսը այնուհետև անցնում է մեծ հայքի կողմերը և հասնում մինչև աղավնանի սահմանը, այնտեղ հեթանոսները խոր և զորեղ արմատ ուներ, հեթանոսությունը։ Ինչ են եղել այս առաքյալները, հլը նայեք, մեր Հայաստան երկիրը ինչ ա եղել, մենք ասում ենք ծովից ծով Հայաստան և այլն, չէ, բայց այդ ժամանակ հլը նայեք հեթանոսության խոր արմատները, ուր են գալիս Քրիստոսի առաքյալները, ինչ խավար տեղեր են գնում, որ Քրիստոսի լույսը տանեն, եթե վախկոտ լինեին, ոնց կգնային այդ չար ուժերի մեջ, այդ խավար զորությունների մեջ, ոնց կգնային։ Թադեոսը թողնում է շրջանը և անցնում Կեսարիա, ուր աշակերտներ է հավաքում և նրանցից Թեոփիլոսին եպիսկոպոս է ձեռնադրում և նորաշեն եկեղեցու իշխան կարգում։ Այս ընթացքում մահանում է Աբգար թագավորը և գահ է բարձրանում սանատրուկը, իրեն նստավայր ընտրելով մեծ հայքը և կրոնը հեթանոսությունը։ Տեսեք, միշտ Սատանան հայտնվում է, որ այդ օրհնությունը ինչ անի, վերացնի։ Մինչ այդ Թադեոս առաքյալը վերադառնում է միջագետք և այցելում իր աշակերտներին, քննելով նրանց գործունեությունը ու հասնում մինչև Արտաս, պալատում ամեն օր լուրեր են հասնում սանատրուկ արքային, թե հանուն Հիսուս Քրիստոսի բորոտները սրբվում են, կաղերը քայլում են, դևերը փախչում են, անբուժելի հիվանդությունները բուժում են գտնում։ Այս բոլորին համակրում է նաև թագավորի դուստրը, սանդուխտը, ուրեմն Թադեոս առաքյալի հետ մեր եկեղեցին նշում է նաև սանդուխտ կույսի մասին։ Ինչ է լինում, սիրելիներ, տեսնում է, որ այդ թագավորի աղջիկը, սանդուխտ կույսը համակրում է Թադեոս առաքյալի հետ խոսքերը, ամեն բան ընդունում է, որ այդ ժամանակ 15 տարեկան գեղատեսիլ մի աղջիկ էր, գիշերով փախչում է պալատից և գալիս Թադեոս առաքյալի մոտ, լսում նրա քարոզները և կարճ ժամանակ հետո դառնում Քրիստոսի հավատարիմ աշակերտը։ Այս պատմությունները, սիրելի քույրեր, եղբայրներ, մեծ օրհնություն է մեր համար։ Մենք ասում ենք, մեր երեխեքը ինչ պիտի հասկանան կամ այդ հավատքը, 15 տարեկան աղջիկը ոնց է հավատարիմ մնում Քրիստոսին, ոնց է ճանաչում այդ Աստծուն։ Այդ թագավորական օրենքների ժամանակ հիմա այսպիսի դեմոկրատիա երկիր պետություն չէր, սիրելիներ, մենք ճիշտ հասկանանք, այդ ժամանակ երեխեն ծնողին չլսեր, սպանում էին, չգիտեմ ինչեր էին անում, սենց չի, որ քո մի բան ասես, երեխեդ հակադրվի, հետը սկսի լեզվակռիվ տալ, ասի հայրիկ, քո ասածը չեմ ընդունում, դու ճիշտ բաներ չես ասում, ես զարգացած աղջիկ եմ, հաջողություն։ Այդ ժամանակներ չէր, դժվար ժամանակներ էին։ Բայց տեսեք, ոնց են այս սրբուհիները պահել այդ հավատքը։ Ուրեմն այսօր մենք էլ կարանք մեր երեխեքին Աստծո խոսքով կրթենք, դաստիարակենք և ասենք, նայի, հավատքը չուրանաս, տես, ժամանակին ինչ երեխեք են եղել, ինչ երիտասարդուհիներ են եղել, որ պահել են այդ հավատքը, ու այսօր հերթը մերն է։ Սանդուխտի հերոսական նահատակությունը շատ գեղեցիկ կերպով է պատմվում վարձ սրբոցի մեջ։ Առաջի անգամ ձերբակալվում է իր իսկ հոր կողմից տանջամահ լինելու համար ու հրաշքով ազատվում է, խնդրեմ։ Երկրորդ անգամ ձերբակալվելուց հետո սանդուխտը նահատակվում է, երբ նույն այդ առավոտ աղոթքի պահին Թադեոս առաքյալը Քրիստոսի զորությամբ իմանում է, թե այդ օրը սանդուխտը պիտի վերափոխվի առ Հիսուս Քրիստոս նահատակությամբ, և Սուրբ Սանդուխտ վկայուհին, կուսամայրը և նախավկան
Համրորեն Հայաստանյաց առաքելական եկեղեցու համար համարվում է դարձն առաջին նահատակ հայ այրին, որ Հայաստան աշխարի հողի վրա թափեց իր այրունը։ Ուրեմն սանդուղ կույսը առաջին նահատակն է լինում, սիրելիներ։ Նրա համար է, որ շարականագիրքը վարդապետը ասում է. Քո պարծի այսօր Սուրբ եկեղեցին, քեզանով է պարծենում Սուրբ եկեղեցին։ Գեղեցկագույն և մեծագույն օրինակը այստեղ է, թե ինչպես սանդուղ կույսը բռնվեց Քրիստոսի սիրուց, իր կյանքը լուսավորեց, դժվարությունները անեացան, ջնջվեցին և հավատքով ամրապնդված կյանք ապրելով սրբացավ առհավետ։ Հեթանոսությունը իր մեջ երբեք չէր կարող նման աստվածային մի ներգործություն ունենալ և սանատրուկի իր զուր փորձերից սրով, կրակով և տանջանքի ամենախիստ միջոցներով լռության մատնել Քրիստոսի անունը արտասանողներին։ Այս ընթացքում հալածանքը Քրիստոսի հավատացյալների վրա շարունակվում է և Թադեոսը օրը-ստորի ենթարկվում ավելի ծանր իրավիճակի, նկատի ունենալով սանատրուկի կատաղած և գազազած վիճակը։ Տեսեք, արդեն սկսվում է Հայաստանում հալածանքը։ Ինչ ա լինում, քահանաներ կային, եպիսկոպոսներ կային, և սանատրուկը սկսում է ինչ անել, հավատքը բնաջնջել, վերացնել, սկսում է հալածել։ Սանդուղտի նահատակությունից ճիշտ 6 օր հետո, ըստ հայսմավուրքի, սրով նահատակվում է նաև Թադեոս առաքյալը, և իր նահատակության վայրում, նույն րոպեին, որ արյունը թափվում է, սկսվում է մի սաստիկ անուշահոտություն բուրել, և մի լույս է ծագում սրբի վրա, և թեթև մի երկրաշարժ կատարվելով այդ բարձունքի վրա, ճեղքում է ժայռը և իր մեջ ամփոփում նահատակ առաքյալի մարմինը։ Այս դեպքը կատարվում է 48-50 թվերին։ Երկրաշարժ առնում, Թադեոս առաքյալի մարմինը անցնում է հողի տակ։ Աստված ոնց է, չէ՞, ներգործում։ Երկու սրբերի մարմինները և ոսկորները անհայտ են մնում մինչև 5-րդ դարը։ Այդ ընթացքում քրիստոնեությունը ևս ծածուկ և հալածված կյանք էր ապրում, մինչև Տրթա թագավորի և Գրիգոր լուսավորչի օրերը։ Արշակունի թագավորների մեծագույն տոկոսը հեթանոսներ էին և հակառակ Քրիստոսի անվան և գործին, կրապաշտությամբ կուրացած, Տրթա թագավորի հայրը Խոսրովը ամենախիստ հալածողներից մեկն էր եղել, որ իր օրերին գրեթե բնաջինջ արեց քրիստոնեությունը Հայաստանի մեջ, հազարավորների նահատակության պատճառ դառնալով։ Միայն Տրթա թագավորի ժամանակ էր, որ Հայաստանը լուսավորվեց քրիստոնեությամբ և հեթանոսական բարքերը մեծավ մասամբ ջնջվեցին։ Իսկ ինչ վերաբերվում է վերևում ակնարկված սանդուղտի և Թադեոսի նշխարներին, դրանք 5-րդ դարում թարգմանիչ վարդապետների ժամանակ ի հայտ բերվեցին, ինչպես որ վկայում է քերթողահայր Մովսես Խորենացու պատմության մեջ։ Ավելի ճոխ և գեղեցիկ պատմություն ևս մեզ ներկայացնում է հասմավուրքի գրչի վարդապետներից մեկը, երբ պատմում է Կիրակոս անունով միայնակյաց մի մարդ ապրում էր սանատրուկ կոչված լեռում Սուրբ Թադեոսի և Սուրբ Սանդուղտի նահատակման վայրի մոտ, Արտաս գավառում, նրա ունեցած տեսիլքի համաձայն սրբերը քանիցս երևում են նրան և ցույց են տալիս ոսկորների տեղը, որոնք օրվա առաջնորդի շահե եպիսկոպոսի և մի խումբ հավատացյալների կողմից հավաքվում և ամփոփվում է աղոթավայրում։ Եվ այդ ոսկորները, չէ, հենց Պարսկաստանում Թադեի վանքը հենց այդ տեղա, չէ, իր մասունքը։ Փառք Աստծո, սիրելիներ, այսօր ես ուզում եմ վերջաբան որպես խոսք ընթերցել նաև այս Հուդա առաքյալի խոսքը։ Եթե հիմա ստեղ լիներ Հուդա առաքյալը, մենք հավատում ենք, որ հոգիները անմահ են, չէ, հավատում ենք, որ սա Աստծո խոսքն է, կենդանի Աստծո խոսքը, և եկեք այս Քրիստոսի համար կյանքը դրած Հուդա առաքյալի, հա, թուղթը կարդանք, որ տեսնենք ինչ է ասում։ Այս է նույն առաքյալն է, որ եկել է Հայաստան սիրելիներ, և կարծեք թե մեր երկրի մասին խոսի։ Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Հուդա
ծառա Հիսուս Քրիստոսի եւ եղբայրը Հակոբոսի հեթանոսներիդ, որ սիրված եք Հայր Աստծուց, պահված եւ ընտրված Հիսուս Քրիստոսի համար, թող ողորմությունը, խաղաղությունը, սերը առատ լինի ձեզ համար։ Այսենց քարոզել է Հայաստանը։ Հեթանոսների մեջ այսենց քարոզ արե։ Սիրելիներ, ամեն ջանք հանձն էի առնում գրելու ձեզ մեր ընդհանուր փրկության մասին։ Հարկ համարեցի գրել ձեզ եւ աղաչել, որ պայքարեք հավատի համար, որ մեկն միշտ ավանդվեց սրբերին։ Այսօր, սիրելի քույրեր, եղբայրներ, մենք նույն վիճակի մեջ ենք։ Մեր հուդը առաքյալը, Թադեոս առաքյալը, երբ որ եկավ Քրիստոսի լույսը բերեց, իր խոսքերն է ասում. Պայքարեք ինչի համար? Ավանդված սրբերին, ավանդված հավատի համար պայքարողներ լինենք։ Ովքեր էին այս առաքյալները? Հələ նայեք, ինչ ձևի նահատակությունների գնացին, չվախեցան սիրելիներ։ Այսօր հավատքը հələ տեսեք, մենք ով ենք, հետիններ ու նվաստներ եկել հասելա մեզ, եւ մենք այսօր չենք կարողանում այդ պարզ հավատքը պահենք։ Մեկը մի հատ մեզ թարս է նայում, ասում ենք, ով աման, էլ Հիսուսի մասին չխոսանք սրան։ Մեկը մեզ սկսում է մի քիչ բամբասել, վայ դու հավատացյալ ես, ամոթանք տալ, չգիտեմ ինչ, մենք վրա զուրանում ենք, ասում ենք, ով չխոսանք Հիսուսից։ Բայց մինչև խոսելը, սիրելիներ, այս առաքյալները, այս սրբերը ապրում էին այդ կյանքը։ Ապրում էին այդ կյանքը։ Եվ այսօր հերթը մերն է, որ մենք ամենապարզ բաների մեջ իմանանք ում հետնորդներն ենք, ում երեխեքն ենք, ապրենք այս կյանքը։ Եվ ինչ է ասում, այս հավատքը, այս փրկությունը ասում է, ոչ միայն անհատական, ընդհանրական այս փրկությունը ասում է. Հարկ համարեցի գրել ձեզ մեր ընդհանրական փրկության մասին, որ պայքարեք հավատի համար։ Այսօր մենք պետքա պայքարողներ լինենք, մենք պետքա խոստովանենք ու ասենք մեղա Աստծո, որ մենք մեր հավատի համար չենք պայքարում։ Մեր ընտանիքի մեջ մեկը դեմ է կանգնում մեզ, աման եկեղեցի չէ տաս, աղոթքի չգնաս, բան, մենք հետ ենք կանգնում ես հավատքից։ Մեր բարեկամների մեջ մեկը հանկարծ մի քիչ ուրիշ ձև է խոսում, մենք ամաչում ենք հավատքից, խոսենք այդ մարդու մոտ, ուր ենք հասել մենք, հետ նահանջ, բայց առաքյալը մեզ ասում է, պայքարող եղեք ձեր հավատի համար։ Ոնց է այսօր այս չար աշխարհի մեջ, չար մարդիկ, հեթանոս մարդիկ, անաստված մարդիկ չեն ամաչում իրանց տեսքից, չեն ամաչում իրանց խոսելաձևից, չեն ամաչում իրանց պահվածքից ու գործերից, բայց երբ որ մենք որպես ճշմարտության հետևորդներ, որպես Քրիստոսի զավակներ, եթե ճիշտը մեր ձեռքում է, մենք ենք ճշմարիտ Աստծո զավակները, մենք ամաչում ենք ճշմարտությունը մարդկանց դեմ ասելու, ամաչում ենք ճշմարտությունը մարդկանց մոտ ապրելու։ Ինչու՞, ինչու՞, սիրելիներ, չէ՞ որ մեր Թադեոս առաքյալը ասում է, պայքարող եղեք հավատքի համար։ Եվ ո՞րն էր այս Թադեոս առաքյալի բուն գործունեությունը, Քրիստոսի բարի լուրի տարածումը։ Արդեն գործ առաքելոցից մենք գիտենք, առաքյալները սպասավորությունը հանձնում են մյուս աշակերտներին, սարկավակներին, չէ՞, ասում է, մենք տիրոջ խոսքի սպասավորներն ենք, ընգնում են ավետարանը քարոզելու։ Եվ այսօր ճիշտ Թադեոս առաքյալը, եթե հայտնվեր այստեղ, մեզ նույն բանն էր ասելու. պայքարեք ձեր հավատքի համար, մի հանձնվեք, պայքարեք ձեր հավատքի համար։ Սատանան այսօր ինչ է անում, խփում է հենց մեր հավատքին, ինչի, որովհետև մարդը երբ որ դարձավ անհավատ, ինքը հույսել չունի, ինքը ճանապարհել չունի, լույսել չունի, ինքը կշեղվի այս աշխարհի մեջ, խավարի գերի կդառնա։ Մարդուն պահող զորությունը միայն կենթանի հավատքն է, սիրելիներ։ Հավատք, որ Աստծո խոսքը ասում է, հավատքը լսելուց է, լսելն էլ Աստծո խոսքից։ Դրա համար ամեն օր կարիքը կա Աստծուն լսելու, Աստծո խոսքը կարդալու, սիրելիներ։ Ամեն օր կարիքը կա մեր հավատքը նորոգելու։ Տիրոջ խոսքը ասում է, քննեք ձեզ, քննեք ձեր անձերը, ես էլ ձեր հետ միասին։ Ասում է, քննեցեք ձեզ, տեսեք արդյոք հավատքի մեջ եք դուք։ Օրվա մեջ տեսեք ինչքան շեղումներ ենք ունենում։ Նյութական աշխարհը նյութը շատ է տանում։ Այսօր ընկերոջս հետ էի խոսում, վերադարձել էր Ամերիկայից, շատ է նյութը կլանում մարդում, տանում է մարդում,
Հավատքը գնալով սառում է, ճշմարիտ հավատացյալները գնալով կճանում են, ինչու, որովհետև հավիտենական արժեքները փոխվում են ժամանակավոր արժեքներով, որովհետև հավիտենական կյանքը մենք փոխարինում ենք երկրավոր կյանքով, երկրի վրա դղյակներ, տներ, հարստություն, փառք, չգիտեմ ինչեր, լավ բարեկեցիկ կյանք, բայց մոռանում ենք, որ մեր գերագույն նպատակը երկինք հասնելն է։ Մեր գերագույն նպատակը, եթե մենք էլ Աստծո ծառաներն ենք, աշակերտներն ենք, Քրիստոսի ավետարանը տարածելը պետք է լինի։ Շարնակելով առաքյալի ինչ է ասում։ Քանի որ ասում է, տեսա ձեր մեջ սողոսկել են ոմանք, որ վաղուց իսկ սահմանված էին սույն դատապարտության համար, ամբարիշտ մարդիկ, որոնք մեր Աստծո շնորը վերածեցին անառակության, ուրացան մեր միակ իշխանին ու Տիրոջը, Հիսուս Քրիստոսին։ Այսօր ինչքան կեղծ, փուչ, սուտ, քարոզիչներ, ինչքան մարդիկ հավատքը այսօր եկել են և հարմարացնում են իրանց, ինչքան մարդիկ այսօր իրանց սրտի ուզած քարոզներ են լսում, ոչ թե ճշմարիտ քարոզները, այլ իրանց սրտի ուզած քարոզները, ոչ թե այն քարոզները, այն խոսքերը, այն ճշմարտությունը, որ Աստված այս առաքյալների միջոցով, այս անխարդախ դավանությունը, վարդապետությունը Քրիստոսի եկեղեցին բերեց մեր ձեռքը տվեց, այլ հնարովի, օտարոտի բաների ենք հետևում։ Կուզենայի ձեզ հիշեցնել, թեև դուք այդ բոլորը գիտեք, որ Աստված նախ իր ժողովրդին փրկեց Եգիպտոսից, իսկ հետո կորստյան մատնեց անհավատարիմներին և այն հրեշտակներին, որ չպահեցին իրենց իշխանությունը, այլ լքեցին իրենց բնակատեղին, հավիտենական կապանքներով խավարի մեջ պահեց դատաստանի մեծ օրվա համար, ինչպես Սոդոմն ու Գոմորը, որ նրանց շուրջը եղող քաղաքները, որոնք այդ նույն ձևով բորնկացան, անբնական կրքերի հետևից ընկնելով և հավիտենական կրակի դատաստանը ընդունելու օրինակ դարձան բոլորին։ Հրա տեսեք ինչ երկրում ենք մենք ապրել, Թադեոս առաքյալը եկե ինչ պղծություններ ա տեսել, ու ինչ օրինակներ ա բերում, ասում ա նայեք Սոդոմ Գոմորին, շնության մեղքը վերևից ներքև ապականել էր, և կողքի ազգերն էր, բայց Աստծո խոսքը, երբ որ կարդում ենք Սոդոմ Գոմորի ինչ էր, մի հատ արտակարգ, ընտիր, լավ, բարեկեցիկ երկիր էր, քաղաք էր, բայց ինչի վերացվեց Սոդոմ Գոմորի, կրակին արժանացան, ինչու, որովհետև Աստված չկար ընդեղել, Աստված իրանց կյանքի մեջ, իրանց սրտերի մեջ, Աստված չկար, հեթանոսությունը լավ բան լիներ, կմնար սիրելիներ, բայց ինչու մեր հայրերը թողեցին հեթանոսությունը, ինչու եկան Քրիստոսի լույսին, որովհետև միակ կյանքը, ճշմարտությունը, աղբյուրը Հիսուս Քրիստոսն ա սիրելիներ։ Եվ վերջում նույն ձևով սրանք ևս քանի մը նույն ձևով սրանք ևս քնի մեջ զառանցելով մարմինն են պղծում Աստծո իշխանությունն արհամարում երկրային փառավոր էակներին հայոյում, այն դեպքում, երբ Միքայել հրեշտակապետը բանսարկու սատանայի հետ Մովսեսի մարմնի մասին վիճելիս չհամարցակվեց հայոյալից խոսքերով դատապարտել նրան, այլ ասաց, Տերը թող սաստիք ես։ Հեթանոսության մեջ պիղծ հայոյանքներ կար, այսօր նայենք մեր ազգի մեջ էլ ինչ էր, երբ որ քրիստոնեությունը թողնում ենք, այս բոլոր մեղքերը մեր մեջ գլուխ ա բարձրացնում, այս ա եղել մեր երկիրը, սիրելիներ, և այս Հուդա առաքյալ այս թուղթը գրել ա, այս բոլոր պղծությունները դնելով մարդկանց առաջ ասել ա նայեք, այս ա ճանապարհը, Քրիստոսի լույսն ա, եթե մենք լուսավորվենք, եթե մենք ընդունենք Տիրոջը, մենք էլ այդ փրկությունը կժառանգենք։ Ուրեմն թող մեր լուսավորիչ առաքյալների հիշատակը վառ մնա, սիրելիներ, և մենք հիշենք ում հետնորդներն ենք, և մենք հիշենք, որ սիրելի քույրեր եղբայրներ, մեր հավատքի համար պայքարողներ լինենք, մանավանդ այս օրերի մեջ, որովհետև Հիսուս ասեց, ես արդյոք որ գամ, հավատք պիտի գտնեմ այս երկրի վրա, ի՞նչ հավատքի մասինը, այսօր ում խոսեցնենք հավատք ունի, բայց արդյոք Աստծո ուզած հավատքը մենք ունենք, արդյոք Աստծո խոսքին համապատասխան հավատ մենք ունենք, թե ամեն մեկս մեր հնարած հավատք ունենք, ոնց որ շատերը ինչ են ասում,
ասում ենք հավատում ես, Աստուն ընդունում ես, հա ես իմ Աստված ունեմ, մեռնեմ Աստծո զորությանը։ Ինչ է նշանակում իմ Աստված։ 7 միլիարդ մարդ կա աշխարհում, ամեն մեկի իր Աստված ունի։ Կամ ես իմ ձևով հավատում եմ։ Ինչ է նշանակում իմ ձևով հավատալ։ Մեր ձևով հավատքը կոչվում էր հեթանոսություն։ Միլիոնատ կուրք ունեինք, ով ինչին ասես, հավատում էր, պաշտում էր։ Բայց Աստված եկավ եւ ասեց, ճիշտ ձևը, ճանապարհը Թադեոս առաքյալով մեր ազգին հայտնեց։ Քրիստոսն է ճշմարիտ լույսը։ Քրիստոսի ուզած ճանապարհով եւ ձևով հավատացեք ինձ։ Աստված իր որդուն ուղարկեց եւ ասեց, «Էս է հստակ ճանապարհը, ձեր ձևերը մոռացեք»։ Աբելի ու Կայենի պատմությունից էլ մենք գիտենք, որ Աստված ճշմարիտ Աստված պաշտության ձև էր տվել, զոհով պետքա մոտենային, բայց Կայենը ինչ արեց, իր հնարած զոհն էր հանել, իր ուզած ձևով էր Աստուն ուզում մոտենալ ու պաշտել, Աստված ընդունելի չարեց։ Ճիշտ այսպես էլ այսօր մեր համար, մեր հնարած հավատները, մեր իմացած ձևերով Աստուն պաշտելը, Աստծո խոսքը մեզ հարմարացնելը եւ ոչ թե մենք Աստծո խոսքին հարմարվելը, սրանք սխալ ընթացներ են, սիրելիներ։ Եկեք չմոռանանք, ում հետնորդներն ենք, եկեք չմոռանանք մեր եկեղեցու հայրերին, որ Աստծո խոսքը ասում է, նայեք այդ սրբերի վարմունքի վաղճանին եւ նրանց հավատքին նմանողներ եղեք։ Եկեք ուրեմն, սիրելիներ, մենք միշտ այս բանը հիշենք, խնդրենք մեր սուրբ առաքյալների, նահատակների, մարտիրոսների, սրբերի բարեխոսությունը, որ մենք այս օրերի մեջ պարտվող քրիստոնեական կյանք չապրենք, ապա հաղթական քրիստոնեական կյանք ապրենք, մեր հավատքի համար պայքարողներ լինենք։ Ինչու? Երբ որ պայքարողներ լինենք, Աստված զորություն է տալիս մեզ։ Նայիդ 15 տարեկան աղջիկ, հերը հալածում է, նեղությունների ամատում, Հիսուսին չի ուրանում, ինչու? Զորություն Աստված տալիս։ Տերը թող օրհնի ամենքիս, իր անվան ու փառքի համար, ամեն։